Պարոն Խաչատրյան, նորից վերադառնանք կենտրոնական բանկի սահմանադրական հիմնական գործառույթին, գնաճի կարգավորմանը։ Հիմա տեսեք, պաշտոնական վիճակագրությունը հետևյալն է, որ 2021 թվականին հունվար-դեկտեմբերը նախորդ տարվա համեմատ ունեցել ենք 7.2% սպառողական գների ինդեքսի ավելացում, բայց միայն դեկտեմբերը դեկտեմբերի համեմատ ավելի շատ է եղել 7.7%, ես էլ են դեպքում, երբ որ արժույթի փոխարժեքը 21-ի դեկտեմբերին համեմատած 20-ի դեկտեմբերի նվազել է 6.5%-ով, այսինքն արժույթի փոխարժեքը նվազել է, գնաճը ավելացել է սպառողական գների ինդեքսը։ Հիմա դուք բերում եք տարբեր երկրների օրինակներ եւ այլն, ես կուզեմ որպես Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկը ներկայացնող եւ գնաճի համար նաեւ կարգավորման համար պատասխանատու հստակ դուք նշեք այն գործոնները, որոնք ներքին են եւ դրանք այդ ընդհանուր գործոնների մեջ ինչ տեսակարար կշիռ ունեն, ասենք օրինակ ներդրումային վիճակը, ներդրում կամ տնտեսական ակտիվության ցածր ցուցանիշը եւ այլն, դուք կարծում եմ ավելի լավ վերլուծություններ ունեք եւ դրանք կնշեք, դա շատ կարեւոր է, եւ դրա շարունակությունը 2022 թվականի պետական բյուջեում էլի կարծեմ գրել եք 4 գրվածա 4 պլյուս մինուս 1.5%, արդյոք այս ցուցանիշը երբ որ գրում եք, հաշվեք առել նաեւ էլեկտրաէներգիայի սակագնի բարձրացումը փետրվարի 1-ից, որտեղ միջև է, հա, կարծեմ ջրի սակագնի բարձրացումը կար, կարծում եմ հաշվեք առել, եւ գազի սակագնի սպասվող էական բարձրացումը, այս երկու գործոնը հաշվի առել եք այս թիրախի մեջ, որովհետեւ անընդհատ մենք քննարկում ենք այս թեմաները, բայց կարծում եմ պարզ եւ այսպես բացատրելու անհրաժեշտություն կա նաեւ հանրության համար։ Շնորհակալություն հարցերի համար։ 7.2% միջին գնաճն է ամբողջ տարվա համար, կամ կոտակային, ոնց որ նաև ասում են, եւ 7.7% կետային։ Այո, ճիշտ եք նկատում, որ մենք ունենալով մի փոքր տատանողականություն արժութային շուկայում եւ ԱՄՆ դոլարի համեմատ եւ այլ արժույթների համեմատ ընդհանրապես մեկ զամբիղով վերցրած, մենք փոքր արժեզրկումից հետո նորից արժևորվել ենք գրեթե նույն մակարդակների վրա, մի փոքր նույնիսկ ավել, քան ունեինք նախաճգնաժամային շրջանում։ Այո, այդ կոմպոնենտը գնաճի մեջ չկա։ Ուզում եմ ասել, որ այսպես թե այնպես փոխարժեքի փոփոխությունը, դիցուք 1%-ային կետով, ուղիղ նույն չափով բնականաբար ազդեցություն չի ունենում, pass-through effect գոյություն ունի, 0.5%-ից էլ էական ավելի ցածր ազդեցություն ունենում մեր գնաճի վրա, 0.25-ին ավելի մոտ։ Իհարկե, ցիկլերի հետ կապված փոփոխություններ են լինում։ Ավելի շատ նպաստում ա ունեցել արտաքին աշխարհից պարենի եւ էլեկտրաէներգիայի գների աճը։ ՖԱՕ-ն 20%-ից ավել պարենի գների ինդեքսն ա աճել, էներգակիրները, ճիշտ է, գազի գինը մեր համար չի աճել, որտեղ ֆիքսված ենք ներգրում, բայց աշխարհի շատ ապրանքների մեջ ինքը դրված ա գազի գին, որը թրջկաձև ա աճել, նավթի գները, որը արտահայտվում է բենզինի եւ այլ գների մեջ, հիմնականում գնաճ ներմուծել ենք այդ ճանապարով, ոչ թե փոխարժեքի, ճիշտ եք ասում։ Իսկ ներքին պատճառներից մենք, ես նշեցի էլ, մենք ամեն դեպքում ունեցել ենք բնակչության մահացության մակարդակի կտրուկ աճի համավարակ եւ պատերազմական իրավիճակի եւ մի շարք այլ գործոնների պատճառով տնտեսական պոտենցիալի կրճատում։ Երբ տնտեսական պոտենցիալը կրճատվում է, միևնույն պահանջարկի պարագայում գնաճը ավելի շատ է լինում, որի պատճառով էլ մենք անցել ենք, դուրս ենք եկել, այսպես ասած, խթանող դրամարկային քաղաքականության ռեժիմից։ Էլեկտրաէներգիայի գների գնահատականատրվածը միջին 4.7% այդ գների աճը ընդհանուր գնաճի մեջ շատ փոքր կշիռակազմ, որտեղ 5%-ի չափա իր կշիռը սպառողական գների ինդեքսի մեջ, գազի գների հետ կապված դեռ ոչ մի վարժություն չեն կարել, ինֆորմացիա չունենք, իսկ ինչ վերաբերում է բյուջեում դրվածի, սովորաբար դեպքերի 90%-ում մենք դնում ենք մեր թիրախը, այս պարագայում էլի ինքը տեղին է, այս տարվա վերջին 22 թվականի մենք լինելու ենք 4% պլյուս մինուս 1.5 միջակայքում,
մեր գնահատականների ու մամուլի հաղորդագրություններում ներկայացված տվյալների հիման վրա։ Համեցեք արձագանք։ Հարցի շարունակությունը կուզենամ ձեր հստակ նաև գնահատականը, որտեղ վերլուծություններ վստահաբար ունեք ներքին գործոններով պայմանավորված, այսինքն այդ թվում տնտեսական քաղաքականության հետևանք հանդիսացող ներքին գործոններով պայմանավորված գնաճի վրա այդ ազդեցության կշիռը դուք ասեք, նաև հանրայնացնենք օգտվելով առիթից, եւ հարցի շարունակություն այլ ոլորտիա վերաբերում 2017 թվականին աշխատանքի վայրում դժբախտ դեպքերի այսպես հատուցման ապահովագրության ռազմավարության նախագիծ կար, կենտրոնական բանկը շրջանառում էր, շատ կարևոր հարց է սա, եւ այդպես էլ հետո իշխանապողությունից հետո այդպես էլ չիմացանք ինչ տեղի ունեցավ այդ ռազմավարության հետ, խնդիրը վերաբերում է բազմահազար աշխատողների, որոնք աշխատանքի վայրում դժբախտ դեպք կամ մասնագիտական հիվանդություն են ձեռք բերում եւ հատուցման խնդիրներ առաջանում, հատկապես երբ որ գործատուն այսպես լուծարվում է եւ չկա իրավահաջորդ։ Այս խնդիրը ապահովագրության դաշտում է եւ այսպես առաջնորդում է այս ռազմավարությունը կենտրոնական բանկը։ Հիմա դուք խոսում եք ռազմավարությունների մասին ձեր երկարաժամկետ տիրակների։ Այս հարցի վերաբերյալ այդպես էլ ոչ մի տեղեկատվություն չունենք առնվազն գոնե միջնաժամկետ վերաբերյալ։ Շնորհակալություն։ Ներքին գործոնների մասով դա կան շատ ֆունդամենտալ գործոններ, արտադրողականություն, այո, որոնք ձեր նշած ներդրումների հետ են կապված, շատ բաների հետ են կապված, այո, ամեն ինչ կապ ունի, բայց ավելի կարճ ժամանակահատվածի համար ներքին գործոններից մեկը, որ ես մոռացա նշեմ, դա հարկաբյուջետային է, թե ինչա պլանավորում, խթանող է, զսպող է հարկաբյուջետային քաղաքականությունը, 22 թվականի համար դրված հարկաբյուջետային քաղաքականությունը աստիճանաբար բյուջետային կոնսոլիդացիայի տրամաբանության մեջ է դրված, բայց մենք հնդացս հետևում ենք պրակտիկ իրականացմանը, որովհետև ոչ մի պլան իդեալական իր նախանշած թվերով չի ընթանում, այնտեղ կան էական կոմպոնենտ պետական ծախսերի, մասնավորապես կապիտալ ներդրումների մասով, որոնք շատ կարևոր են տնտեսական պոտենցիալի առումով, եւ ընթացիկ ծախսերն էլ, որոնք շատ էական ազդեցություն են ունենում կարճաժամկետ հատվածում գնաճի վրա։ Այդ գործոնները բնականաբար հաշվի առած բյուջեի փաստաթուղթը ուսումնասիրած լինելուց հետո մենք ներկայացրել ենք վերջին մեր հաղորդակցության ընթացքում, որ մենք գնաճը, այո, լինելու է կառավարելի, նվազելու է աստիճանաբար տարվա ընթացքում ու մտնելու է միջակայքի մեջ։ Իսկ դժբախտ դեպքերի այդ պարտադիր, եթե ապահովագրության մասին ասում, այս պահին ակտիվ պրոցեսներ չեն գնում, օրինակ ինչ-որ առումով մասկարա կազմի առողջության պարտադիր ապահովագրության հետ որոշ դեպքերում հատումներ ունի, բայց ես մանրամասներին այլ տեղյակ չեմ ցավոք։